Բարև ձեզ։ Չեմ խոսում։ Իսկ կարող Երկրում տեղի ունեցող իրադարձությունների Ֆակտեր ու մոսես պեղմորը գտե բիրել ես։ Պարոն Քալյան, բայց այդուհանդերձ երկրում փորձով անհանգստացած եք։ Ես իմ երկրի փորձով եմ։ Հեղաշրջման պլանը։ Ես իմ երկիրը պինդ Նիկոլ Փաշինյանի ձեռագիրը ոնց որ չլիներ, բայց այդ պլանը։ Պլանից Հարց ես տալիս նորմալ հարց։ Այդ աման էլ չեմ ուզում խոսալ։ Հիմա, այսինքն դա իշխանության ասենց գցածը չի օրակարգ, որ Դե թեմաներից ձեր մոտ ինչ կա իշխանության գցած, ուրիշ բան դուք չեք մտածում։ Ձեզ հետաքրքրում է, որ մի բան փոկեք, մի բան սխալվեն, մարդիկ ելեն Իսկ ինչպես դուք ձեզ ռեկլամ անեն։ Դուք սխալվողներից ինչ եք բանեք։ Բա ինչու եք դուք կեսից գնում։ Ամեն մարդ պետք է իրա կեսից չեմ գնում, դուրս եմ գալիս, այդ մեմ հարցնի գալիս ես նստի։ Նստի ցենք։ Ինչպես եք մեկնաբանում այդ պլանը։ Ինչ պլան, պլան պևեր։ Հեղաշրջման պլանը ինչպես։ Ժամանակը ցույց կտա, ես չեմ սիրում շտապել խոսալու։ Բայց վտանգ տեսնում եք իշխանափոխության։ Ոչ։ Ինչ վտանգ։ Եթե նման մարդ, ամեն մարդ իրա գործով զբաղ։ Այսօր իշխանափոխություն է, չգիտեմ, արտաքին մեր այսօր այս խոշոր տիրությունների վերադասարումը շատ վտանգավոր է։